Պարոն Ակունց, ինչ եք կարծում, ազգային ժողովի նախագահի իրավունք ուներ Զարուհի Փոստանջանին հեռացնել պատվիրակության կազմից, և դուք նրա ժամանման օրվա հետ կապված մտահոգություն էիք հայտնել անվտանգության հետ կապված Զարուհի Փոստանջանին, արդյոք հիմա էլ կա այդ նրա անվտանգության հետ կապված խնդիրը, թե ոչ? Ուրեմն նախարարությունն ազգային ժողովի նախագահ իրավունքներ պատվիրակության կազմից որ է պատգամավորը հեռացնել, ինքը նույնպիսի պատգամավոր է, ինչպես Զարուհի Փոստանջանը։ Այդ հետո էին ազգային ժողովի ներսում ընդունվում, ինքն նախագահ, մեկին անձնական ժողովի նախագահ, բայց առաջնային մանդատը երկուսն էլ նույնն է, երկուսն էլ ազգային ժողովի պատգամավոր, սա մեկը։ Երկրորդը, պատվիրակությունը ձևավորում է հենց քաղաքական կուսակցությունների կողմից, ուժերի, որոնք ներկայացված են ազգային ժողովում, նրանց թեկնածությունների համար։ Այսինքն, ի սկզբանե արդեն պատվիրակության կազմը հաստատված է այս կուսակցություններին, ուրեմն կազմը, որոնք ազգային ժողովում կա։ Սա ընդհանրակարգային տեսակետից, բայց նման վերաբերմունքը կամ նման հարցի ձևակերպումը Զարուհի Փոստանջանին պատվիրակության կազմից դուրս հանելու, ինքը հաջորդեց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաջողվում Զարուհի Փոստանջանի կողմից հարցի բարձրացումից հետո, որ ակնհայտորեն ես գնահատում եմ և որակում եմ որպես քաղաքական հետապնդում ազգային ժողովի նախագահի կողմից, հասկանալի, այսինքն եւ ես տեսակերպես ընդդիմադիր կուսակցության կամ ընդդիմադիր քաղաքական գործիչի, այսպես չի անհատապ է ձևակերպում, ընդդիմադիր քաղաքական գործչի նկատմամբ նման ուրեմն մոտեցումը և հայտարարությունը պատվիրակության կազմից հեռացնելու, ինքը հանդիսանում է Զարուհի Փոստանջանի կարծիքի և քաղաքական դիրքորոշման նկատմամբ հետապնդման փորձ և սաստելու փորձ, որը անհամատեղելի է Եվրոպայի խորհրդի անդամ պետության համար։ Եվ արդեն Զարանինք արդեն ասել է, որ մի անգամ ևս փորձ է արվել է պատվիրակության կազմից հեռացնել, բայց ինչ ստացվեց, Եվրոպայի խորհրդի անվտանգության հետ կապված անվտանգության հարցը, անվտանգության հարցի մոտ բնականաբար առաջ է գալիս, երբ որ տեսան լրատվական միջոցներով այդ հնարավոր, այսպես կոչված ռազմահայրենասիրական ուժերի կողմից դիմավորելու այդ ձևերի մասին ինֆորմացիան, որ ձևերով, լոլիկներով և պատրաստում էին ուրեմն դիմավորել։ Բայց չի եղավ նման բան։ Գիտեք, եթե մենք չանեինք, կարող լիներ, մի կասկածեք։ Այսինքն քաղաքացիական ակտիվիստները և քաղաքացիական նախաձեռնությունները, երբ որ մենք հայտնեցինք, որ մենք էլ ենք գնալու դիմավորելու, դիմավորելու ոչ թե Զարուհի Փոստանջանին, այլ գնալու ենք պաշտպանելու Զարուհի Փոստանջանին հնարավոր այդ ուրեմն ոտնձգություններից, հա, իմ կարծիքով այս տեսակից բավական խելամիտ գտնվեց նախագահական ինստիտուտը, երբ որ հրապարակավ հայտնեց, որ չեն ողջունում նման ակցիան, որովհետև ըստ էության օդանավակայանը կարող էր վերածվել շատ խայտառակ ուրեմն իրավիճակի, երբ որ մի կողմ կլինեին քաղաքացիական ակտիվիստները, որոնք եկել են դիմագրավելու այդ հնարավոր ոտնձգություն, մյուս կողմից ոտնձգություն կատարողները, և այդ ամբողջ ուրեմն այրոպորտում, որը ըստ էության ռազմավարական նշանակության օբյեկտ է, հենց իրենք կդարձնեին մի այդպիսի, ասենք թե ասված է մի հետ արասե, մի խայտառակ պատկեր, բայց ցենզ մի բան է դարձրել։ Ըստ էության Գալուստ Սահակյանի կողմից, որ իբր երիտասարդների ինքնաբուխ են հավաքվում, մենք ականատես եղանք, որ այդ ինքնաբուխ ակցիաները կարող են կասեցվել նախագահական ինստիտուտի կողմից։ Ես այստեղից կարող եմ ենթադրել, որ բոլոր այսպես կոչված հանրապետական և ռազմահայրենասիրական ինքնաբուխ ակցիաները առաջ են գալիս կամ ձևավորվում են կամ ստեղծվում են նախագահական ինստիտուտի կողմից։ Որտեղ իրենք, այսինքն ինքնաբուխ ակցիա, որպես այդպիսին չկա, դրան կարելի շատ կառավարելի են ծրամասնա խոսքը։ Բացարձակապես մի հոգի գոնե չէր եղած այրոպորտում, որը կարող էր ուրեմն ինչ-որ այլ արտահայտություն և այլն, հա, այդպիսի տոտալ կառավարում ինքնաբուխների վարկագծի նկատմամբ դա ինձ համար ապշեցուցիչ էր։ Միևնույն ժամանակ, իհարկե, ես պետք է ստարժանագույն գնահատեմ ոստիկանության աշխատողներին, որոնք օդանավակայանում էին գտնվում և տեսա, որ տարբեր ուրեմն հնարավոր տեղերում իրենք ուրեմն հասարակական կարգի պահպանության իրենց գործառույթներին իրականացրած, այսինքն շատ հստակ հրահանգավորված էր, որ բոլոր միջադեպերը ուրեմն կասեցնեն։